Լիլիթ Կարապետյանը 90-ականների ամենահայտնի երգչուհիներից մեկն էր։ Երեկ Լիլիթ Կարապետյանը նշում էր ծննդյան տարեդարձը։ Նրան շատ էր շնորհավորել, և հատկանշականն այն է, որ Լիլիթին նաև շնորհավորել է Դինա Ակոպովնայի դստերը։ Բանն այն է, որ տեսանյութում նրանք գրեթե համբույրում են միմյանց շուրթերը։ Հավելենք, որ ավելի վաղ Լիլիթը քննադատվել էր Թուրքիա հանգստի մեկնելու համար։ Նրան մեղադրում էին ամոթը կորցնելու մեջ։ Վազգեն Սարգսյան ընտանիք հայրենիք ասելուց հետո գոնե հանգստավայրդ փոխեիր, այլապես ծիծաղելն էլ մեղմ է այս դեպքում, այսպես էին նշում հետևորդները։ Հավելենք, որ Լիլիթը մինչ օրս աչքի ընկնում իր խիզախ կերպարներով, սակայն երբեմն Լիլիթը ներկայանում է այնպիսի սկեսներով, որոնք դուրս են մոդայից և չափազանց անճաշակ են։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։